Ռուսադայի ղեկավար Յուրի Գանուսը դիմել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին։ Հակադոպինգային ծառայության ղեկավարը տեղեկացրել է, որ միջազգային հակադոպինգային կառույցի ՖԱԴ-ի ներկայացուցիչները չեն կարողանում ստանալ մոսկովյան լաբորատորիայի տվյալների բազան, եւ քանի որ ռուսական կողմի վրա կա վերջնաժամկետ մինչեւ դեկտեմբերի 31-ը, ապա հնարավոր է, որ ՎԱԴ-ն կրկին դիմի պատժամիջոցների քաղաքականությանը։ Այս դեպքում հնարավոր է, որ Ռուսադան անգամ զերկվի իր կարգավիճակից։ Գանուսը ազանգում է նման հերանեկարից խուսափելու համար պետք է շուտապույտ լուծում գտնել։ Նշվում է, որ Ռուսադայի ներկայացուցիչները 3 ամիս շարունակ չեն կարողանում ստանալ մոսկովյան լաբորատորիայի տվյալները ՎԱԴ-ին դրանք փոխանցելու համար։ Օրեր առաջ տեղի ունեցած ամենամյա մեծ ասուլիսի ժամանակ Վլադիմիր Պուտինն իր խոսքում հաստատել էր, որ ռուս մարզիկներն օգտագործել են դոպինգ, սակայն դա պետական հովանավորության բնույթ չի կրել։ Հենց դա ապացուցելու համար ռուսական կողմը պետք է շուտապույտ լուծի հերթական խնդիրը։ Գևոր Ղազարյան, Արամ Մնացականյան, Լուրեր։